Մեր պետական պաշտոնյաների դիրքորոշումները մեկը մյուսին հակասական են։ Այստեղ ասում եմ, մենք Կենտրոնական բանկի ղեկավարի հայտարարությունները մինչ այսօր հնչած եղել է միայն բանկերի շահի ռակուրսից։ Գլխավոր դատախազի հայտարարությունները ազգային ժողովում եղել է ճիշտ եւ օբյեկտիվ, ողջամիտ է գնահատվել իրավիճակը, բայց դա եղել է խոսքի մակարդակով, պետք է անցնի գործի։ Դատախազություն դիմել եք, եթե դատախազություն դիմել ենք, դատախազություն դիմել ենք դեռևս 2 ամիս առաջ, այո, ընդունել են, ես հանուն արդարության պետք է ասեմ, որ մարմնին մենք դիմել ենք, մեզ ընդունել են, դա գլխավոր դատախազությունն է, դա քննչական կոմիտեն է, դա կառավարության շենքի մոտ ակցիա արեցինք, նամակ ուղղեցինք Նիկոլ Փաշինյանին, ընդունել են, այնպես չի որ չեն ընդունել, բայց դե կներեք էլի, ձեր ընդունելությունները ձեզ մնա, չենք ուզում մեզ ընդունեք, ոչ ուզում ենք խնդիր ունենանք, ոչ էլ ուզում ենք գանք հասնենք ձեր դուռը, հա? Չեք ուզում ընդունել ինչ եք հիմա այս կենտրոնական բանկի։ Ասեմ, միտքը ներողություն թույլ տվեք ես վերջացնեմ։ Թող խնդիրը չլիներ, մենք չդիմեինք, դուք էլ ընդունել չընդունելու խնդիր չունենայիք։ Դուք ընդունել եք, լսել ենք ձեր մեկնաբանությունները, պետական կառույցներ կան, որ ընդունել են, արդարացի են համարել մեր պահանջները, բայց արդեն 2 ամիս է գործերին հարցերին լուծում չի տրվում։ Այդ պահանջները քաղաքացիների նկատմամբ առկա է, աշխատավարձերից գումարներ են պահում, անօրինական է սա նաև, անօրինականությունները, թալանը երբ պիտի կատարվի այս երկրում։ Այդ պատասխանատու մարմինը հենց այս մարմինն է, որ այս պահին ես նրանց դուռը փակել եմ։ Չենք տեսել գործուն քայլեր, քաղաքացիները իրանց վրա չեն զգացել, իրանց իրավունքները ամենօրյա ռեժիմով խախտվում է, մարդը ինչքան աշխատավարձից ինչքան գողանան մարդու, իբրև թե վարկային պահանջ։ Հետո այս մարմինը պիտի լուծած լիներ այդ հարցը 5 տարիների ընթացքում, կիբեր անվտանգության վերաբերյալ պիտի հանձնարարություններ տված լիներ բանկերին, ինչը չի արել։ Այդ ինչ հանձնարարություններ է տվել այս մարմինը բանկերին 5 տարիների ընթացքում։ Որևէ հանձնարարություն չի տվել։ Դրանից հետո 2 ամիս է մենք ձայն ենք բարձրացնում, մենք ուշադրություն ենք գրավում քաղաքացիների ունեցած խնդիրներով եւ քաղաքացիների իրավունքների պաշտպանության վերաբերյալ, ֆինանսական իրավունքների պաշտպանության վերաբերյալ, ինչը հենց այս մարմնի գործառույթն է։ 2 ամիս շարունակ պատերի տակ, գախնի, ծածուկ, դռների հետևում ինչ որ խոսակցություններ են գնում, կլուծվի, որևէ բան ըստ էության չենք զգացել։ Շոշափելի, այո։ Կենտրոնական բանկը ունի կիբերհանցագործ վերահսկողության համատեղ աշխատանքներ են տարվում բոլոր բանկերի հետ, վստահեցնում է կենտրոնական բանկից։ Վերահսկողությունը այլ կերպ, ինչպես եք դուք պատկերացնում, եթե երկուստ եք աշխատանք է պահանջում, օրինակ էլի, այս վերահսկողությունը։ Ինչ է նշանակում երկուստ եք ներողություն փոխադարձ համագործակցություն պետք է լինի, որպեսզի ում միջև բանկի եւ կենտրոնական բանկի։ Կենտրոնական բանկը վստահեցնում է, որ իր կողմից ամեն ինչ արվել է, վերահսկողական գործառույթ։ Ինչ է արվել։ Կենտրոնական բանկը տվել է լիցենզիա, բայց լիցենզիա տվել է թալան իրականացնելու, գուցե եւ տվել է, թողիչներին պատասխանեին։ Իսկ կներեք, պարոն Ղարագոզյան, գուցե ոչ թե գուցե հուշում եմ, այլ այդ բանկերի արչև փորձել եք ինչ-որ ակցիա անել կամ իրենցից պահանջել կոնկրետ այն բանկի եւ Eneco բանկի։ Այո, մենք իրազեկման ակցիաներ ենք արել, ասել ենք բազմիցս, որ Հայաստանի Հանրապետությունում կան 17 բանկեր, որտեղ էլ կան, որ 17 բանկերում էլ առկա են, հա, այսպես կիբերհանցագործություններ եւ զեղծարարություններ հայտնի են 17 բանկերում, բայց դրանցից առաջ առանձնանում են 3 բանկեր, ID բանկն է, Eneco բանկն է եւ Արշին բանկն է։ Այս 3 նշված բանկերի առաջ արել ենք իրազեկման ակցիաներ, տեղեկացրել ենք անց ու դարձով քաղաքացիներին, որ այսքան քաղաքացիներ թալանվել են այս բանկերի թուլությունների, բաց թողումների, ոչ պատշաճ աշխատանքների պատճառով։ Սա ահազանգ ա եղել այդ բանկերի համար։ Հիմա մենք եկել ենք մեր պահանջն ուղղել ենք կենտրոնական բանկին, կենտրոնական բանկը կանի,
Չի անի, իսեր Աստծո, չի անի, թող դուրս գան։ Մենք ինքներս գնալու ենք բանկեր էսպես փակենք։ Այդ մի քանի 100 միլիոն դրամ, դե ասենք 200 միլիոն դրամ ընդհանուր առմամբ կոպեկներ է բանկի համար, ես քաղաքացիների ամբողջ այդ պարտիայի տուժերի տուգանքներ այդ վարկեր մի 200 լավ 300 միլիոն դրամ թող լինի, հա։ Մենք կգնանք այդ բանկերի դռները կփակենք, այնպես կանենք, որ իրանք էլ կորցնեն այդ դրամներն ու այդ գումարները։ Պետք է այս մարմիններն աշխատեին, որ մենք չգնայինք այդ կտրուկ գործողություններին, բայց բոլոր գործողություններին գնալու ենք։ Չենք թույլ տալու քաղաքացիները հո չեն բան անելու։ Մենք հաջորդ քայլը մենք համատեղ քաղաքացիների հետ դեռևս կորոշենք ինչ անենք, հա։ Քանի գործով կա դատական process մեկնարկած, այս գործերով, քանիսով է մեկնարկել։ Դատական ասածը խնդրում եմ հստակեցեք։ Նկատի ունեմ Դուք նկատի ունեք քրեական վարույթներ նախաձեռնված, բոլորի մասով կան քրեական վարույթներ նախաձեռնված, հանրային վերահսկողություն հասարակական կազմակերպությունը չի ընդունում դիմում բողոքներ այն քաղաքացիներից, ովքեր չեն դիմել ոստիկանություն եւ ում գործով քրեական վարույթ չի նախաձեռնվել։ Եթե կա քրեական վարույթ, այդ դեպքում նոր մենք վերցնում ենք քաղաքացիների բողոք դիմումները։ Քանի որ արդեն պարզ է, որ իրենք այսօրվա ընթացքում չեն ընդունելու ձեզ, հանդիպում չի լինելու ըստեյության եւ ասում են դիմում գրեք, հիմա ձեր քայլերի հաջորդականությունը ո՞րն է լինելու։ Մենք կգնանք դատախազություն դիմումներ կներկայացնենք, դատախազությանը կպահանջենք, որովհետեւ դատախազությունը Հայաստանի Հանրապետությունում օրենքի գերակայություն ապահովող մարմինն է։ Այստեղ չկա օրենք, այստեղ խախտված են օրենքները, այստեղ խախտված են քաղաքացիների իրավունքները։ Մենք հիմա այդ պահանջով կգնանք դատախազություն, մեր դիմումները այնտեղ կներկայացնենք, նրանց հետ արդեն կգնանք համագործակցության այս մարմինների հարցերը լուծելու նպատակով։ Տեսեք, նաև այդ դիմումը, որ ասում եք, այսօր եք գրելու։ Այո։ Հիմա այստեղից շարժում եք դատախազություն։ Այո։ Մենք ենթադրում ենք, մենք ունենք կասկածներ, որ կլինի այս վերաբերմունքը, մենք պատրաստի դիմումներ ունենք։ Հիմա քաղաքացիները կստորագրեն դատախազության առը ու մուտք կանենք եւ կարծեմ հենց հիմա էլ պատեհառիթն է, եկեք գնանք դատախազություն։